Pois pô. Ասեք ինչ միջոցա, հատերը հավաքեք, սուբվենցիոն ծրագիր ներկայացրեք, գյուղեր դեպքում ելենք 60-60-40 ենք. Հեռավորությունց է կախված, պարոն։ Այսինքն կարա նաև 70-30 ենք, չէ 70-30 ենք. Կախված ամայաքաղաքից ու կներեք ոչ մի բան նպատի չունենալով, բայց հաշվի առնելով այն գործերի քանակը դուք ունեցեք, 200-ից ավել էր, չէ՞։ Այն ավել որ գրած։ Հարցը։ Չէ, կար դպրոցներն են։ Հարցը։ Ասենք այդ երևի թե պետքա շատ, ասենք չսպասենք որ բանը։ Ասենք հիմնական դպրոցը գյուղապետարա, որ ավել հաստի մարդիկ են գրած, հաստիկ չէ, մարդիկ են գրած, ասենք բարեկամ բան եւ չկա։ Շատ ուշադիր լինեք։ Եվ հարկերը պետք է հավաքել, պետք է այնպես լինի, որ մարդիկ ընկալեն, որ դա իրանք ձեզ չեն տալիս կամ ինչ չեն տալիս, ու իրական պետք է այնպես լինի, պետք է մեր արդյունավետությունը բարձրացնեն, որ մարդիկ ամեն լուման վճարելիս հետո տենան, որ իրանք ոնց է ծախսվում դա, իրանք կյանքում փոփոխություն ա ու դրա համար պետք է սուբվենցիոն ծրագրերն են, բանը, մեր
Այդ պետք է մենք ընթացքում աշխատենք հրատապ ծրագիր բաներից, կարգի բաներից մաքսիմում հրաժարվենք, ամբողջը սուբվենցիայով։ Ինչ կար հրաժարվել ենք ամբողջը։ Որտեղ այդտեղ 3 սուբյեկտ կա՝ քաղաքացի, տեղական ինքնակառավարման մարմին, կառավարություն, համագործակցության ձևը։ Ու պետքա դա զարգա, որ 3-ը, այսինքն այդ 3 սուբյեկտից բոլորը համար գործընկեր են զգում իրար, էլի։ Այսինքն հա քաղաքացին կառավարության ասում է, դե մի բան արա, կառավարությունը քաղաքացին ասում, դե մի փոքր բան է դու արա, քաղաքացին գյուղապետարանին ասում, մի բան արա, գյուղապետարանն էլ քաղաքացին ասում, իրար ասելով, իրար ձեռից բռնելով, քայլեն անում ու գնում։ Դա էլ այն մյուս ծրագրով։ Չէ, բայց տեսեք, եթե ունենք մենք, այդտեղ էլ պետք է չափանիշ լինենք։ Եթե մենք տենում ենք համայնքը ռեալ հարկեր է հավաքում, բայց այդ ռեալ հարկեր հավաքելով հերիք չի, այո, մենք որպես այդ բանի այդտեղ համագործակցության ջան, այո, օբյեկտիվորեն այսօր է համայնքի մաքսիմալ տնտեսական հնարավորությունը էսա, բայց տեսնում ենք, որ մարդիկ այդ գործընկերության առաջարկին առաջարկում են, այո, գնում ենք, ջրագիծը կառուցում ենք, այդ ջրագծի արդյունքում տնտեսությունը աշխուժանում է, այսինքն այդ եւ դրա արդյունքում համայնքի եկամուտներ, այսինքն պետք է բանը արվի, տրամբանությունը փոխվի, ոչ թե ջրագիծը նրա համար են կառուցում, որ հետո ասեն, վայ, ջրագիծ կառուցեցին, գնանք իրենց քվյարկենք ձայն տան, այլ նրա համար են կառուցում, որ այդ համայնքում տնտեսական էֆեկտ առաջանա, մարդկանց կյանքը լավանա։ Այսինքն կարա ընդ որում հետաքրքիր բան կա, կարելի է նույն ջրագիծը նույն 100% նույն տարբեր նպատակներով կառուցել եւ տարբեր էֆեկտն է ստանալ։ Այսինքն պետք է բովանդակությունը մարդկանց ներկայացվի, որովհետեւ այդ ջրագիծը ինչ բովանդակություն ունի, որ վերջում գանք մեզ մեդալ տան, արցան կանգնացնեն, գովերքեն, բանաստեղծություն ասեն, թե նրա համար որ մարդկանց կյանքը փոխվի։ Ունեն կառուցվելա ջուր չունա, բայց ջրագիծը կա, վերջ ջուր չունի։ Հա, այդ է դա, նախընտրական ջրագիծ։ Պարոն Վարդապետ, հաջա։ Ասենք, եկի այգի 31 տարի անց, մենք չենք կարողանում մեր փրկածտան գումարներն ստանանք։ Մեզ համար օգտակար։ Առավել ևս սոցիալապես ռուբլիով որ փոխարինում է ստացել, դի նկատի։ Դե հիմա տեսեք, այսօր երեք ես էլ ասցի։ Աղետի գոտու հետ կապված։ Մենք կներեք։ Հիմա մենք այս 3 միլիարդն է որ տալիս ենք, պետությունը այլև որևէ քաղաքացի չկա, ճիշտ եմ, չի ասում, ճիշտ եմ հասկացել ամեն ինչ։ Ուրա վերնիշան, ճիշտ եմ, չի հասկացել։ Այսօր այս 3 միլիարդի հետ 400-450 վերջը, այդ 453 քաղաքացու կեսին ԲԳՎՏ-ին, կեսին էլ այդ 3 միլիարդը հատկացնում ենք, որ տներ կառուցենք։ Այս պահի դրությամբ ուրիշ քաղաքացի չկա, որ արձանագրի, որ պետությունը իրանց բանա պատ։ Հիմա մենք չենք բացառում, ոչ թե ասում ենք վերջ, թեման 100% փակվեց, ասում ենք հետեւյալը. մի հատ էլ նորից այն քաղաքացիներ, ովքեր կասեն, որ գիտեք ինչ պատճառով մեր նկատմամբ անարդարա, ճիշտ չի իրականում, իրաց թղթերն է կնայենք, կտարբերենք իրոք կա այդ պարտավորությունը, թե չկա, որովհետև մարդ կա ստացել է փողը, էլ եմ ասում, կներեք, ստացել է փողը, տուն առել է, հետո վաճառել է ինչ պատճառներով, ու հիմա չունի այդ մարդու նկատմամբ պետությունը պարտավորություն չունի, նրանց նկատով կպարզի, որ ունենք պարտավորություն, հասկանանք իրանց հարցը ոնց են լուծում ու սրանով բան կան։ Գոնե նպաստառուններին տվեք, եթե տվել են մի ժամանակ տվեցի։ Միջև տաշտուցի նպաստառների բոլորին տվեին իսկ գումարը։ Չեք լսում, ինչ եմ ասում։ Ես շատ պարզ ասեցի, պետք է տալու համար պետք է պարտավորություն ունենան։ Եթե պարտք չենք, ինչի՞ տանք։ Եթե պարտք ենք տանք, եթե պարտք չենք, ինչի՞ տանք։ Պարոն վարչապետ, չենք ստացել հարց։ Ասենք գյուղացին վերաբերող, այս կոնկրետ գյուղացին, որ ինքը մեր գյուղին ավերանում շատ քիչ օրն է, ասենք մի փայ 1100 մետր ու աշխատում ենք այդ հողի վրա օրնիվում, գալիս է մեր թոշակի վարդը, մենք ստաժ չունենք։ Եղբայր, հա, այդ ստաժի հարցը կա, այդ ստաժի հարցը մեր օրակարգում կա, ասենք տարբեր, բայց մի հատ մի բան էլ ասեմ, էլի, այդ որ ասցիք 1100, օրինակ ջրովի հողի մասն է խոսքը, մի փայ 1100 է մեր մոտ, քիչ հողը մեր գյուղի տարածքը։ Ուրիշ բան եմ ասում, այդ 1100 քանի կտոր կա ընդհանուր ջրովի, քանի կտոր կա։
Հիմա օրինակ կարակ բացատրեք այդ փուճուր կտորները, որ ջուր էլ կա։ Խիչեք միանում, դառնում կոլեկտիվ տնտեսություն։ Վարկը էժան կստանա, արտոնություններ կստանա, տեխնիկա էժան, էժան ձեռբերելու։ Կարակ ասեք, խիչեք համագործակցում իրար հետ։ Ցավը դες ոնց է։ Ես այդ տարածքում ունեմ 2000 մետր հողամաս, այսօր գտնում եմ Ռուսաստանի Դաշնությունում ու չեմ տալիս։ Իմն ասում եմ, իմ սեփականությունը։ Այո, այդ։ Այսինքն կտրվավ։ Այդ հողը հիմա մենք գիտենք։ Հիմա մենք էսա գալու ենք, ձեզ բան առաջարկենք, դուք կռիվ եք անելու մեզ հետ, փետերն առնելու եք, մենք մեր հետ։ Չէ, դուք միշտ լավան եք առաջարկում։ Ինչ ենք ասելու։ Ասելու ենք եղբա այդ։ Այս հողը, որ գնացել ես Ռուսաստան եւ ստեղա, չես մշակում, մի տարի չեք մշակում։ Հիմա մենք ամեն մարզում ստեղծում ենք սակագին ենք սահմանում վարձակալության, դեն մենք Ռուսաստան ենք, մենք քեզնից առանց քեզ հարցնելու վարձով վերցնում ենք ու քո վարձի փողն էլ տալիս ենք քեզ ու տալիս ենք այն հարևանին, ասում ենք մշակի դու։ Հիմա մինչև այսինքն հենա այստեղ իհարկե հարցեր կա սահմանադրության օրինականության սեփականության, բայց ես ենք ուզում արել, որովհետև հասկանում եք հողը, հողը ես ուրիշ միտքս ուրիշ էր, հիմա նաև հարգերը դժվար է մարդկանցից հավաքել, որտեղ որ չունեն գյուղացինքի չողունի, չի մշակում։ Ես ուրիշ տարբերակ եմ առաջարկում, որ մենք այդ հողը մշակում ենք, մուծեցինք գյուղսովետի մեր հարգերը, գոնե այդ տարվա տան կնոջ կամ ամուսնու անունով այդ տարին թողնան աշխատանքային ստաժ գնա։ Մեկ էլ այդ աշխատանքային կրի մեզ նաև խտանը, նաև մուծենք է գումարը, որ բան այդ պրակտիկա, որ հետո թոշակի բանի հետ կապված խնդիրն է։ Ապրեք, ինքը գնում է թոշակի մինիմում 25500 ռուբլի է ստանում, որովհետև չունի աշխատանքային ստաժ։ Որ գոնե ստաժի հետ կապված հարց կա, բայց հիմա տեսեք, հիմա հիմա կներեք էլի բանի այս կուտակային համակարգը, որ կա, չէ՞։ Այո, կոչվում է պարտադիր կուտակային համակարգ, բայց մարդիկ կարան նաև կամավոր միանալ, կամավոր միանալ։ Հիմա այդ հնարավորությունը կա, եթե մարդը ասում է, մուծեմ ինձ ստաշ տվեք, ինքը կարա գնա այդ կենսաթոշակային հիմնադրամի միանա, ամեն ամիս վճարի, թեկուզ խոպանում, հա, խոպանից ամեն ամիս իր թոշակի գումարը ուղարկի, որ կգա թոշակի տարիքի դրամագլուխ հաստատվի, ինքը սկսի թոշակ։ Այդ քալին կարա գնա, բայց որ մենք հիմա մշակում ենք այդ քիչ օղերը։ Համաձայն եմ, այդտեղ ես ընդունում եմ, որ օրակարգ կա եւ մենք մի քանի անգամ դա ասենք, այդ տարբերակ ասենք, մի քիչ նորմալ մշակի, որ ասենք գյուղացին մուզեց, գյուղսովետում համը հարգերի հավաքելու խնդիրը գտնուլա։ Մենք կարող ենք աշխատել, ուզի որ իրանք ստացի։ Ընդունում եմ, որ այդ օրակարգ կա պետք ունենանք, մի հատ բան արենք, էլի նախարարության հետ նախարարանց հետ հասկացած։ Սոցիալ նախարարությունը թե ինչ օր էկոնոմիկայի նախարարության ու բան ու սոցիալ նախարարության։ Դերս խնդիրը իրոք կա։ Մարդը աշխատում է, բայց 20 տարի ասենք գյուղի վրա, հողի վրա աշխատում է։ Այս ավանները, որ տալիս են, որ ասենք տարիքները հանեն, մարդիկ մահանում են, չեն հասնում ստանալ։ Անդրադառնանք, այս տարի չհասցնենք դրան անդրադառնանք, բայց պետք է անդրադառնանք։ Ամեն դեպքում մարդ աշխատել, չարչարվել, ասենք, արդեն գալիսա, չի հասնում մահանալ։ Հնդացած էսա, որ հարկային եկամուտները շատանան, գնայինք ինչ ենք անում։ Գյորգյան, ուրիշ տեղի միջոցառում ունենք, սպասեցնենք։ Thank you.
Պարոն Փաշինյան, մի հարց կարելի է։ Եղբայր, ուշանում եմ արդեն։ Ժողովրդյան գնացի, սպիտ։